ստեղծվում է համերաշխության միջոցով։ Մեզնից խլել են միասնականության մեր բնազդն ու գաղափարը։ Մենք պիտի վերադարձնենք մեր միասնականության այդ գաղափարը։ Դաշնակ ես, հնչակ ես, մենշևիկ ես, բոլշևիկ ես, հայաքվե ես, մայր Հայաստան ես, հայր Հայաստան ես, հորաքույր Հայաստան ես, պիտի միավորվես, սա մեր վերջին կռիվն է, ես ձեզ հավատացնում եմ։ Եթե երկարաձգվեց այս խունտայի կյանքը, վերջանում է հայության կյանքը, կշեռքի նժարի վրա դրված է դա։ Կամ իրենք են լինելու, կամ հայ ժողովուրդը չի լինելու, սա չափազանցություն չէ։ Որովհետև այն շարունակությունը, որով նրանք անում են, որևէ մի պիղծ արարածի ուղեղով չի անցնի։ Դուք պատկերացնում եք աղանդավոր կիսագրագետ մեկը դնի և Սուրբ Գիրքը, Ավետարանը սկսի խմբագրել։ Պատկերացնում եք, ասի ես ոճը սխալ է, Պողոս առաքյալի այս ասույթը սխալ է, Մատթեոս առաքյալը սխալ է, անկախ